լինի։ Հետևաբար սպառնալիքը սա է։ Իսկ պարոն Շահրամազանով մենք տեսնում ենք, որ հարաբերություններում են հարաբերությունները Իրան-Իսրայել, հա՞։ Այո։ Ուզածս ժամանակ շատ մտածում ինչ որ պայթի այդ վիճակը։ Մենք ինչ ենք անել մեր ժամանակ, մեր վիճակը ոնց անել, որ այդ մի հարևանն էլ։ Լավ, ոչ միայն Իրան-Իսրայել հարաբերություններ ասելու, ակնհայտ է, որ Տրամպի նախագահության ժամկետում կսրվի նաև Իրան Միացյալ Նահանգների հարաբերությունները, ակնհայտ է։ Բայց մյուս կողմից տեսնում ենք, որ Հագայ դատարանը, ոնց որ Նատանյահուին էլ արդեն ձերբակալման օրդեր ա տալիս, այնտեղ Բորելն էլ արդեն հայտարարում ա, որ այո, պետք է Նատանյահուին ձերբակալեն, չէ՞, ես ճիշտ գիտեմ, չէ՞։ Այսինքն ցած մի հատ խառնաշփոթ ա, եւ այս խառնաշփոթը ես տուրբուլենտ իրավիճակում Հայաստանի Հանրապետության 3 միլիոն քաղաքացիներին ով ա ներկայացնում, մեկը ով օրը 365 անգամ կարծիքա փոխում։ Մի օր գնում ասում ա Վլադիմիր Վլադիմիրովիչ, ես հիացած եմ քո խնդիրներ լուծելու օպերատիվությամբ, հաջորդ օրը կանգնում ա ասում ա Ռուսաստանը մեզ սպառնալիք ա, ռուսական ռազմական ներկայություն է։ Մի օր կանգնում ասում ա կեցի հապկը, ծրապես մի օր կանգնում ասում ա հապկը մեզ համար սպառնալիք ա։ Չի հասկանում էլեմենտար բաներ, որ անհնար ա եւ ԵԱՏՄ-ում եւ հապկում չլինել, բայց ԵԱՏՄ-ում լինել։ Չի հասկանում մի բան, որ մարդը նոյեմբերի 9-ն ստորագրել, նոյեմբերի 9-ը։ Գրած ա։ Վերահսկողությունը դրված ա ռուսական հասարակությունների վրա։ Ինքն ա դրել, կոնտրոլ։ Ռուսերեն Սպուտնիկ արբնյամ է, կոնտրոլ ի՞նչ ա, մոնիտորինգ ա։ Կամ վերահսկողությունն ա, չէ՞։ Ինքը իր արդոս նախարարի տեղակալով ամբողջովին ախտում ենք, որ կոնտրոլ գրած ա, դա մոնիտորինգն ա։ Սիկե էս իրավիճակում, եթե Իսրայել-Իրան, Միացյալ Նահանգներ-Իրան, երեք մենք տեսանք ինչ տեղի ունեցավ, մենք սա դրանից կգանք, առաջին անգամ յուժմաշին հարվածեց, մինչև այդ Ռուսաստանի վրա ուղղվեցին այդ հրթիռները Միացյալ Նահանգների թույլտվության, մենք տեսանք Պուտինի շատ հստակ ու պատմական ուղեցը։ Ես Պուտինի հետ ուղերձը կարող եմ համեմատել, օրինակ, 46 թվականի Չերչիլի Ֆուլտոնյան ճառի հետ։ Այո, այո, 46 թվականի օրինակ Չերչիլը, որ Ֆուլտոնյան ճառն ասա, շատերը լուրջ չեն ընդունում, որ նոր ժամանակաշրջան ասում, սկսում է էպոխը խալոդնի վայնի, այսինքն սառը պատերազմի ժամանակաշրջան ասում։ Մեհ հիմա քիչ հետո հասկացա։ Հիմա երեք ռուսաստանի դաշնության նախագահ ամրագրեց, որ փաստացի Ռուսաստանի վրա հարձակում իրականացնում է ոչ այնքան Ուկրաինա եւ ոչ միայն Ուկրաինա, որքան ՆԱՏՕ-ի երկրները։ Եվ իր թույլտվությունը տվեց, որպեսզի Ռուսաստանը իր հերթին, իր անվտանգության խնդիրների ձեռնելով, թիրախավորի ոչ միայն Ուկրաինայի տարածքում գտնվող ռազմական օբյեկտները, այլև ՆԱՏՕ-ի մի շարք այնտեղ, որտեղից կլինի։ Ինչու՞, որովհետեւ այդ հրթիռները, որ գնում են Ռուսաստանի վրա, ըստ Ռուսաստանի ղեկավարության, որը կարծում շատ հսկայ մոտ է իրականության, անհնար է ուկրաինական միջոցներով եւ ուկրաինական կառավարմամբ ուղարկել դեպի Ռուսաստան։ Ու այս ամեն ինչի մեջ Հայաստանը ղեկավարում է Նիկոլ Փաշինյանը, որը չգիտես ինչու ամեն պատի ու ոչ պատի առիթով այս խառը վիճակում ուկրաինացիների կողմն է հայտնվում։ Հռոմում տեսանք իր հետ շատ խիր շահկապակցված անձը, Ռուսաստան, բանի, Ուկրաինայի նախագահային շահկապակցված անձի հետ է շփվում եւ ամբողջ բանով գնաց։ Դրանից առաջ Բուչային գնացել, դրանից առաջ ազգային ժողովի նախագահ Ռադայի ղեկավարի հետ հանդիպում։ Այո, չենք ասում առավոտից ինքը գնացեք կողբը, բայց կարելի է այս խառը վիճակում գոնե չխոսալ։ Քաղաքականության դիվանագիտության առաջին կանոնը չվնասելն է։ Եվ այս տուրբուլենտ իրավիճակում Հայաստանը ղեկավարում է տուրբուլենտ մարդիկ, որոնք ունեն իզմեր, որոնց համար ամենակարևորը միայն իրենց աթոռն է, ոչ սկզբունք ունեն, ոչ գաղափարախոսություն ունեն,
մենակ լոմով դրած պետությունը քանդում են։ Ու այս իրավիճակում մենք պատկերացնում ենք, որ Հայաստանը կարող այս մարտահրավերներին դիմակայել։ Հայաստանը Նիկոլ Փաշինյանի ղեկավարությամբ իր պաշտպանությունը հասցրել է զրոյի։ Մենք ապրում ենք մի երկրում, որի շտաբի պետու պաշտպանության նախարարը հայտարարում է, որ իրաց առաջնահերթության մեջ չկա ռազմական ճանապարհով Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի ազատագրումը Ադրբեջանից։ Իրը դարորասի արդյոս նախարարը, չգիտեմ, աղքը, էլի սխալավոր ասեն, էլի դավաճանություն է։ Բայց միտե լավ 0.5%-ով կասես դե ոչինչ, էլի իրանք ուզում են դիվանը, այն չէին ուզում ասեն, էլի իրանք իրաց պոզիցիան են ամրացնում, որ դիվանագիտական ճանապարհով լինի։ Բայց երբ որ պարլամենտում պաշտպանության նախարարը, նույն պարլամենտում մեր կողմ առաջ գլխավոր շտաբի պետը հայտարարում է, որ մեր հեռանեկարով, մեր առջև դրված չի ռազմական ճանապարհով մեր սրբություն համարող ինքնիշխան տարածքի ազատում ադրբեջանցիներից, հիմա հապկնա սպառնալիք Ռուսաստանը, թե Նիկոլիստները Հայաստանի Հանրապետության անվտանգությանը։ Եվ մենք ապրում ենք աբսուրդ ու թշվառական ժամանակաշրջանում։ Յուրաքանչյուր նոր ասուլիս, երբ որ ես համեմատում եմ ասուլիսից գալուց առաջ, ես նայում էի մեր նախորդ ասուլիսի մի քանի ամիս առաջ թեզերը, այն ժամանակը դրախտա թվացել ինձ, թեև այն ժամանակը, այն ժամանակաշրջանում արդեվածը Տաուշի գյուղերը տված չէին, Կիրացի դպրոցից 5 մետր ենքում ներկած ժեշտով սահման դրած չէր, Անկախության հրճակագրիչը Նիկոլ Փաշինյանը պարլամենտում չէր հրաժարվել, Խաղաղության պայմանագրի մասին հետո խոսում էր։ Այս իրավիճակում ունենալ Նիկոլ Փաշինյանի նման վարչապետ եւ դրա աշխատանքը, դա նույն բանն է, որ ֆուտբոլի աշխարհի առաջնության եզրափակչում ցի Հայաստանի հավաքականը կամ չգիտեմ, ինչ-որ մի հատ հավաքական խաղա դիմացինի շահերը պաշտպանող 11 ֆուտբոլիստով մի հատ գլխավոր մարզիչով։ Դուք ինձ հարցեք, կամ եք Իռլանդը, ես ինչ պատասխանեմ։ Այս մարդիկ բոլորի հետ դուք մի բան նկատել եք, որ հայ-ռուսական հարաբերությունները վերջի տարվա ընթացքում նույնիսկ պաշտոնական հաղորդագրության մեջ սայուզնիկ, այսինքն դաշտակից բառը չկա, կա գործընկեր, կա պարտնյոր, այլ Կրեմլը մեջ Հայաստան ինչի սայուզնիկ ասում, Հայաստանը Կրեմլ ինչի սայուզնիկ ասում։ Բայց մարտահրավերների ժամանակ ով է պաշտպանելու Հայաստանի անվտանգությունը? Նիկոլ Փաշինյանը, ԵՄ-ի դիտորդները որ բերելա, 4 տարի խոսեց խաղաղության պայմանագրից, հիմա իր ամբողջ թիմը ասում պատերազմի հնարավորությունը շատ է, կարծեք եկել պարլամենտը մի քանի ամիս, պապ թագավորը չի սպանվելու, արա պատում ես կախարդական փայտիկով բան էր խոստանում, երջանկություն ու դրախտ էր խոստանում, հիմա այդ կերպարանա փոխվում է, իբր թե ոչ անվտանգության խնդիր կա, ոչ արտաքին քաղաքական, ոչ պատերազմի վտանգ կա, ոչ մի բանի խնդիր չկա, կոռուպցիայի պայքար կամ չգիտեմ ինչ, սրբերը հելելի արուտում են համաշխարհային մակարդակում, Նիկոլ Փաշինյանը կելա գլուխը կոխել է իր Դիոգենեսյան հայկական տակառի մեջ, ջայլամի նման, ու ասում է, մենք կոռուպցիա, մեր ժողովուրդն է ոչ նայում է, ոչ դուրս է գալի, Եսա ֆասելով գնալու աբերիտա կտա, բայց թուրքերին խոսում են կոռուպցիա թալան, կոռուպցիա թալան, իրացից կոռուպացված ու թալան չկա, ամբողջ Արցախը տարավ տվեց, դե անից մեզ թալան, 3-4 հազար ամյա հայկական ժառանգության և նյութական և մշակութային ժառանգությունը Արցախում թողել է ադրբեջանցիքին, այդ թալան չի։ Պատերազմից հետո 5 միլիարդ դոլարի զենքը թողել է Բաքվի շքերտերում ռազմական, այդ թալան չի։ 5000 նահատակաբրեի եռաբնում թաղել, այդ թալան չի։ Մարդ կյանքերին թալանա, թողես մենակ մեզ խոսան, ոչ անոթ ունեն, ոչ բան ունեն, լավ ես
հենց խոսում ես դես բեկեկյան, դուք հաջորդ պարլամենտում չեն գտնելու, այ հոգնածներ, կարողա գիտեք ընդդիմության կամ իմ նպատակը մանդատներն անցնել նման։ Այդ մանդատը տեսել ենք, ծառայել ենք, այդ մանդատով էլ ադրբեջանցիների ու թուրքերի տեղն ենք նստացել։ Ոչ թե ձեր նման մանդատի խաթեր մտել եք ադրբեջանցի ու թուրքերի համապատասխան տեղերը։ Հենց հարց է ստալին դե խոսում են, դուք հաջորդ պարլամենտում չեք ընկնելու։ Իհարկե չեք ընկնելու, եթե դուք մնաք, բաննելու են բան, դու ու Կալիևը, Էրդողանը, դուք ձեր ոնցով։ Բայց ի՞նչ գործ ունի այդ պարլամենտում։ Հարցեր ունեն։